Bosor, Gerkin Kids Bog Vad Yeris Mikapuit. Hasun has get a sock Narinjaguin. Yev vet dar eri havari vra, drashyaraguin. Hayots mtin lerneri het, nay kangnats alsasan. Tatanum e gokhin vet vet, hay droshe serpazan. Նրանով երդվել են խաղաղ պայմաններում, այն կրելը հարկ է, բանակում, պատիվ, ռազմի դաշտում, սխրան։ Ես սիրում եմ իմ կարմիրը, ես սիրում եմ իմ կապույտը, ես սիրում եմ իմ նարնջագույնը։ Հունիսի 15-ը Հայաստանի Հանրապետության պետական խորհրդանշանների օր։